Փայժեմ, ես հնարավորություն ունեմ ուղիղ կապով կապվել Միացյալ Նահանգներ Բոստոն քաղաք, որտեղ ինձ եմ իանում բանակցությունների գծով մասնակցել Արթուր Մարտիրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ հետ խոսելու ենք պաշտոնական Երևանի կողմից Ռուսաստանին ցանուցված դիմումի կամ նամակի մասին, որը վերաբերում է ռուս զահմանապահներին Զվարթնոց օթանավակայանից հանելուն։ Տեսեք, ձեզ համար սпасելի է, որ Երևանը այս սքայլին կգնա հաշվի առնելով, որ հապկի հետ տարաձայնություններ ուներ անթադ քննադատում էր այդ ռազմական դաշինքը եւ հիմա այլ արդեն նշանակություն տակ են առել ռուս զահմանապահների գործը to note on him. Դա սա դรามաբանական է, իրանք ուղակի չեն կարող ամբողջությամ անեն արմիչապես, որովհետև դեսիում են, որ հերթանքները կարող ցավալի լինեն, բայց փորձում են այն կետերում աշխատել, որտեղ առաջինը դրական արձագանք կարող է ստանա հանդային ներսում հայաստանի, հա ինչ որ զանգվածների մոտ, այսինքն դեպա ի՞նչ են ասում, օտարավակայոնում ինչու պետք է ռուսները լինեն բայց այդ դոկումենտիու չեք ասում ամբողջ մեր ուրեմն Սամանովինչու պետքա ռուս լինի։ Այդ եկեք փոխարինենք հայկական քա չկա։ Բայց դա իրancs համար շատ սпасելի քալ են։ Իրանք միշտ փորձում են մի փոքր քալ անեն, տեսնեն ինչա, ինչ հարված կստանան։ Եթե չեն ստանում մի հատ էլ փոքր առաջ գնալես, ա իրancs հազ մարավարությունն է սպային, բայց դա շատ վտանգավոր է, որ եթե ռուսները շատ լավ գիտակցում են թե ինչա տեղի ունենում եւ ում ը զր լուրնայի տակա, հա, ես ա, ամենը տեղի ունենում եւ ինչ իմաստ ունի եւ ինչ, ինչ նպատակներա հետապնդվում։ Ուղակի Փաշնյանին ասում է, որ ռուսները չեն կարող շատ Ա, են, որ կոստ արձագանքեն, որովհետեւ դե փոկ քայլերա, հա, այս մեծ քայլ չի։ Չենք ասում բազան հերացնել, չենք ասում դա ինչ, կասելու, ինչ կանելու, որ այլ հակառուսական քայլեր այն փոկ քայլեր ենքանում տեսնենք ինչ է ասելու, ինչ է կանելու, որտեղ մենք դա անենք։ Եթե տեսնում ենք, դես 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 են, որ շատ վտանգավոր է, կարող էի վչանենք, բայց փորձում ենք, էդ հակականությունը։ Եթե ինքը ա շատ վտանգավոր է որովհետեւ ռուսները ունեն մեծ զուգ տապակելու parza eti vor nayti ոչ միայն ուկրաինանա ուկրաինան դա փոչնա է դeki իրանք արմուտքի հետ այդ զուգ ունեն տապակելու եթե իրանք հաստեն հաջողության եւ ոչ միք չի կարող ասել որ այդ սցենարը հնարավոր չի հնարավոր է հավանականությունները տարբեր են կա սցենար որտեղ ռուսաստանը կարողա նաեւ բաթվել բայց մենք հավանականությունները պատկերացնում ենք Եվ պատկերացնում ենք, ինչ հետևանքներ կարողալ լինեն, եթե Հայաստանը, այսինքն պարոն Փաշյանը գնա այդ քարին։ Իրանք նաև չունեն Ա, Իրանք խոսում են մանդատի մասին եւ այլն, բայց իրանք չունեն որևէ մանդատ այդպիսի քաղաքականություն առաջանել։ Չունեն, իրանք չեն ընդ րվել այդ մանդատով, իրանք չեն ասել, որ դա իրանք ծրագրային նպատակն է։ Իրան դա իմանում են, ասում են դեմենք մանդատ են ստացել, անում են։ Ինչ ուզում են, նելանում են, ինչ ուզում են, նել բանակցում են։ Ամեն սկայբից հետևանքները կարող է շատ ցավալի լինել ու երկարատև լինեն։ Եթե դու ժողովրդավարություն ես, դու չես կարող այդպիսի քայլեր անել առանց ստանալու բավարար չի որ կոնսենսուս հա մենք նույնիսկ հանդրանի քննարկում չունենք հետեւանքների մասին այսինքն ի՞նչ հետեւանքներ եմ ասում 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 Հلالեն ցավածել որ 10-նյակ տարիներով սերումներով պետք է իրանք վերականն ընեն իրանք երկիրը եթե լինելու է այդ երկիրը Իսկ եթե փորձենք առարկայական պատկերացնենք այդ հետևանքները ի՞նչ տես կարող են ունենալ Դե ես ինձ այնքան շատ լավ հասկանում եմ ես տնտեսագետ չեմ բայց եթե դուք Ատտեսական դեին հարցնակ իրանք շատ լավ հասկանում են ինչ հետևանքներ կա տեսական հետևանքների մասին է խոսքը հասկացա այո տեսական մեծ մասամբ տեսական բայց ոչ միայն տեսական եւ մենք ունակ ախտացություններ ունենք շատ զգալի եւ ցավալի ախտացուներ ես չեմ ասում դա լավա դա պետք է իհարկե փոխվի այլ ընտրանքներ ստեղծվեն բայց դա չի արվում այնպես ինչպես ա Փաշյանի իշխանություննա փորձմանալ Այսինքն իրանք փորձում են այլ entrank-ը բանակցային լեզվով ասեմ, իրանք փորձում են այլ entrank-ը չափազանցնել, այդ այլ entrank-ը շատ թույլ է, այսինքն այլ entrank-ին շահը մտննա, չէ՞։ Բայց իրանք կարող է այդ չափազանցնելով եւ սա ամնամեծ բրիպումներից է, որ բանակցողները ունեն։ Չափազանցնում են իրենց այլ entrank-ը։ Իսկ դեռ պարզվում է, որ այսպես այլ entrank չունեն իրականում։ Մենք դեռ կարող ենք դառնանք հայաստանի ողջեղած այդ island rank-ային քաղաքականությունը։ Հիմա տեսեք, ռուսականը այս մեկ ռուսաստանը այս մեկ օրվա ընթացքում դեռ չի արձագանքել այս ցանուցմանը հետ ինչպես է կса մեկնաբանում արդյոք այդ արձագանքը կլինի եւ արդյոք այդ արձագանքից կախված կլինի հայաստանի մյուս քայլը բանը կարող են նրան հասնել որ միհատել խոսեն արդեն հայթուրքական սահմանի եւ իրանի հետ սահմանից ռուս սահմանապահներին հանելու մասին իհարկե ես արդեն ասացի դա խաղը պարզա չէ ինչ ինչ են անում իրան նոնիս կարող է իրան քալչանան իրան կարող է միտումա ինչ որ ձեվ գրանցեն, հա, մամուլի բանով գցեն դաշտ, ասեն, իզելենսկին գալու է Հայաստան կամ ինչ որ բան, որտեսի տեսնեն թե ինչպես է Ռուսաստանը արձագանքում։ Եթե Ռուսաստանը ասում է լավ, ասում է դուրս գանք, մենք դուրս կգանք դիցել, ոչ մի ցավալի հետևանք չկա, ուրեմն մյուս քայլն ենք անում։ Դա تنس իրանք, էտա իրանք, որթե գրած ուրեմն քաղաքականությունն է։ Եվ դա կարող է ունենալ շատ ցավալի հետևանքներ հայստանի համար որովհետև իրանց համար ամենամեծ վտանգը էս բանin դրսից անկամ դրսիչի այսինքն նարևմուտքի չի արևմուտքը ընթանում է այդ քաղաքականությունը անկանը իհանկ փորձում են տեսնել այդ վտանգը ինչ կամով ցավալիալ լինելու ռուսաստանի կողմից հա ամենամեծ վտանգը նայվ իրանց համար այդ սոցիալ-տնտեսական իրավիճակն է երթում եթե կտրուկ սրվեց Դա է ամենամեծը, որը տանգը իրանք համար լինելու։ Դա է մոբիլիզացնելու բնակությանը, որ դուրս գան իշխանության դեմ։ Եվ դա դրանից խուսափելու համար իրանք ասում են, դա այստեղից, այստեղից կարանք դուրս գանք, այստեղը, այստեղ մենք դες այդ չենք համագործակցում, կամ նույնիսկ կարանք դեր ծնամների հետ համագործակցենք, կամ կարողանա նույնիսկ դեր ծնամու հետ բերենք, բերենք իրանքտեղ, իրհետ բան արենք։ Իսկ այստեղ, որտեղ մենք ավելի մեծ կարհպատություններ ունենք եւ մեր а քաղաքային դա ապադգամավորները բիզnesներ ունեն եւ այլ այտեղ մենք չենք ուզում ծավալացենք այտեղ մենք ուզում ենք խուսափել դրանից բայց ինձ թվում է որ լավրով արդեն ասած իրանք ինչպես են դա դե դամը պատասխրելացնում այսինքն կարան ի՞նչ իրանք կտրուկ պատասխանեն escalation-ին թե՞ չէ ես չեմ կարող ասել ես մոսկվայի տեղը չեմ կարող ասել իրանք ինչ են անել բայց իհարկե որ իրանք հասկան եթե հասկանում են եւ ասցին որ հասկանում են ինչ չա տեղյունանում իրանք կարողանան ցնել նաեւ ավելի կտրուկ քայլերի բայց ոչ սիմետրիկ կարան ասեն հայո դուրս են բերում այդ տեղի դուրս են բերում բայց ելի մի քանի քայլ անեն ոչ սիմետրիկ որոնք կցավացնեն հայաստանը Բան Մարտիրոսյան դուք խոսեցիք Հայաստանի entrats այլ entrankներից արևմուտքից այսինքն մենք տեսանք վերջերս Փաշինյանը հայտարարում է անվտանգության հարաբերությունները դիվերսիֆիկացնելու մասին եւ այդ ֆոնին տեսնում ենք մի քանի երկրների հետ ռազմատեխնիկական ոլորտում ինչ որ համագործակցություն թերևս Ֆրանսիայի հենց օրինակը բերեմ միամտությունը իսկապես արև արևմուտքի վրա հույս դնել թե ինչ որ բան այտո հանդերձ մենք կարող ենք ստանալ արևմուտքից ինչ որ բանկારો ենք ստանալ արդյունքից հարց հետեւյալն է մենք ամենակարևոր բանը կարող ենք ստանալ թե՞ չէ իարքե բաու մակրոն կարա ասի որ а նաթոն պետք է քննարկի եւ ֆրանսիական զորքը նույնիսկ կարողა Ուկրաինայում հայտնվել բայց հետո ինչ որ ձեւ փողտի ասի դա ուղակի քննարկում է դա ոչ մի բան չունի իր հետը բայց տեսեք Ուկրաինայի հետ իրանք ստորագրում են ինչ որ պայմանագիր անվտանգության բանով բայց դրանք ոչ մի նշանակություն չեն ուննալու եւ ոչ այս քննքի հուլցելու համար այսինքն չեն պատրաստվելու այդ երկներ իրանք չեն մասնակցելու զենք գարանտան եւ այլ բայց իրանք չեն մասնակցելու Ինչ վերաբերում է տեխնիկական ռազմական համագործակցությանը, դա կարողա լինի, իհարկե, դա կամ էլ բարձի պատկերացնել, որ ինչ-որ զենք կարողա Ֆրանսիան դրա մադրի, բայց դա չի լուծելու խնդիրը մեր։ Որտեղ մենք պետք է որ մենք ապահովված լինենք ոչ միայն զենքի տեսքով, չայց դա բարձ լինելու։ Տեսեք, Ուկրաինայում ի՞նչ կա մեծ խնդիր կա, որ այ դա ամենամեծ խնդիրներից մեկն է որ <table> երկնեից <table> տեսակի զենքերա գալիս մտնում եւ իրանք մաչելի չեն հա ինչ որ խնդիրներ կան ներսում ու այդ կառավարման պաով եւ այլ զինամթերքի պաով եւ այլ հիմա ասենք թե դու լոծում ես ինչ որ հարցեր դրսի ռուսաստանը չի տալիս զենք ինքը պատերազմող երկիրը չունի չի տալիս կամ ինչ որ մի սրվելեն հարաբերություն չի տալիս դա արդյոք դա նշանակում որ դու կարողանալ ես շատ արագ Ամ դերակաउंसնես կամ ստեղծես ես այն ինչ որ կործնելու ես եթե Ռուսաստանի հետ կաշվում ես հարաբերություն։ Ինչ է ոչ, որ այդ այդ համակարգը չի ստեղծվում մի ամսում, նույնիսկ մի տարում, երկու տարում չի ստեղծվում։ Դա երկարապես է ստեղծել։ Այն ինչ որ Ուկրաինա ստեղծում էր 10 տարի, ्तारզվեց որ չհերիքեց։ Չհերիքեց։ Չնայած շատ լուրջ պատրաստվում էր Ուկրաինան։ 10 տարի պատրաստվում էր, 10 կամ 20-ից պատրաստվում էր։ Եվ չայերիքես։ Իսկ ད་ մենք ունենք մի երկու ժամվա ուրեմն խնդիր Թուրքիա ունի լուծելու։ Հա որ կտրիա Սունիկայան։ Իրան ցույց տոմա որ Իրան կարող է համիջապես ֆրանսիացի կան եւ միջամտել։ Դե բացեք պատմությունը կարդացեք, կարդացեք ինչ տեղ ունեցավ, երբ որ ֆրանսիան Թուրքիայի հետ պայմանագիր կնքեց։ Այո, կնքեցին բոլշևիկները նաեւ։ Բայց 20-ին նաեւ ֆրանսիան կնքեց, չե՞։ Ելିକայի տրանժարը անտաբից հրաժարվեց, լրիվը Ֆրանսիա Պայմանագրով։ Իսկ հայկական հայությունը այդ ժամանակ սпасելիկներ ուներ, որով ֆինանսացիկ եկել են ֆրանսիական պրոտեկտորատ ենք դառնալու։ Սիրիան ստացավ, հայերը չստացան։ Հիմա կստանանք, գալու են մեզ այդպես բան։ Ես չեմ կարծում։ Չեմ կարծում, որ եթե եթե ճիշտ ես հասկանում տարբեր երկրների տարբեր շահեր որ կան այս ռեժիոնում, Իրանց շահերը ավելի շատ կախված են Թուրքիայից եւ Ադաբեջանից։ Եվ երբ որյանն ասում են այս սա է իսկական անկախությունը, տեսեք ռուս արդին ինչ դժվար կապացան մեջ են գցել, ինչ entrank են Իրան բանանուն որովհետեւ մեր շահերից են բանը։ Ոջ, այսպես չի։ Դու քוחղի մի կախվածությունից ուզում եք անցնել մի ուրիշ կախվածություն։ Այսքան հայələ այլ ընտրանքով լուծեք այդ հարցը։ Եվ ելի եմ ասում, ամենամեծ խնդիրը դրանում է, որ դու ճիշտ չես հաշվարկել կո այլ ընտրանքները։ Դրա պատճառով այ այդ ապիկար մոտեցումների պատճառով մենք արդեն կորուստներ ենք ունեցել։ Այս վերջի 6 տարիա 18-ից էսկո մենք ունեցել են կորուստներ։ Եվ իրեն պատրաստել այլի նոր կորուստների գնալ։ Այո, իհարկե, դա իրանք ինչպես ձեզ են վերադրել, ասեմ, մենք դες տեղեկացինք, ոչ դուք չեք տեղեկացրել։ Դելեգատները թափանցիկ կլինեն։ Բացեք, ասեք, ինչ եք որոշել, ինչ եք անում։ Ո՞չ, իրանք չեն անում դա։ Ինչ կա քննարկում, ինչը իրանքներ կարողալինեն եւ իրանք ասում են, որ իրանք պատրաստ են եթեվանքների։ Իրանք շատ ընդհանուր բաներ են ասում, ասում են՝ «Ժողովուրդ, պատրաստվեք, որ վատալինելու, բայց հետո լավ կլինի»։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պան Մարտիրոսյան զրույցի համար։